Ոխ չույն բոլորին, որոշեցի մի քիչ վերլուծեմ Արուն ենք թափել, հա, այդ ճակերտների մեջ փաստարկի շուրջ, այդ փաստարկի ավելի խորքային իմաստը հասկանանք։ Մի տարածաշրջան, որտեղ անընդհատ կռիվ պատերազմ արել, հա, տարբեր պետություններ եկել են, գնացել, ուրարտուն սրանից էր խոխլում, այն մեկը մյուսից, Պարսկաստան, Թուրքիա, Բյուզանդիա, արաբներ, մոնղոլներ, Ռուսաստան, հայեր, հա, սա իրարից հող են խլում։ Մեկ էլ գալիս է 20-րդ դար, չնայած որ առաջին համաշխարհային պատերազմ, երկրորդ համաշխարհային պատերազմ, հայրենական պատերազմ, ամեն դեպքում 70 տարի ինչ որ խաղաղություն է գալիս, հա, այս տարածաշրջանում։ Այդ 70 տարի խաղաղությունից հետո նորից մարդիկ ասում են, մենք հող հետ բերեցինք, մենք արուն ենք թափել։ Եթե անընդհատ այդ արունը թափվել է, եթե անընդհատ հողի կռիվ ա եղել, հիմա այս փաստարկը մենք արուն ենք թափել, արդյոք ինքը իսկականից պարծենալու բան է, հա, որ այդքան թափել են, հա, ամբողջ մարդկությունը, հա, տարբեր տեղեր անընդհատ թափել ա, ու հիմա դուք էլ եք թափում, ու 21-րդ տարում էլ եք շարունակում թափել, արդյոք դա իրոք պարծենալու բան ա, արուն ենք թափել, թե դա տապալվելու, ինչ որ մի մեծ բան չհաջողելու ինքնախոստովանական է։ Քո հերը, քո պապը 70 տարի խաղաղ ապրել են ստեղ, կողքի երկիր են գնացել, ընդեղ առևտուր են արել, ընդեղ աշխատել են, սովորել են, ամուսնացել են ընդեղի մարդկանց հետ, ու ընդեղից էլ ստեղ են եկել, ստեղի պետական Երևանի, ասենք, պետական համալսարաններում էին սովորում, ամեն տեղ սովորում էին, աշխատում էին, հովվություն էին անում։ Այդ մարդիկ գոնե 70 տարի խաղաղ իրար հետ ապրել են, ու հետո դու սկսել ես մորթել, հող հետ բերել, հա, ռազմահայրենասիրական այդ տոգորումներով։ Արդյոք դա իրոք պարծենալու բանա, թե խայտառակ իրականում ամոթ բանա, որ քո հերը, քո պապը խաղաղ այսքան ապրել են, համագործակցել, ճանապարհորդել, ապրել, իսկ դու արուն ես սկսել թափել այն մարդկանց արունը, ում հերերի ու մերերի հետ ապրել, աշխատել, շփվել, ամուսնացել են քո հերը ու մերը։ Իմ տեսանկյունից, երբ որ մարդը ասում է արուն ենք թափել, դա շատ տխուր ինքնախոստովանական է, դա նշանակում է, որ մենք տապալվել ենք, մենք փոշի ենք դարձել այդ 70 տարվա այդ խաղաղությունը, այդ ձեռքբերումները, այդ ամեն ինչը։ Ես հենց դեմ եմ մարդ, որ ասում արուն ենք թափել, ինքը իմ աչքերում չի բարձրանում, օ հերոս է, ինքը իմ աչքերում ուղղակի չստացված ինչ-որ մի աշխատանքային իմաստով, գիտակցության իմաստով, հա, աշխատանքը, որ ասում եմ, որպես մարդ արարած, հա, սաղ կյանքը, եթե դիտարկենք աշխատանք, ոչ թե պրոֆեսիոնալ ինչ-որ փոքր բանի մասին եմ ասում, քո ապրելու, քո արժեհամակարգի, քո առօրյայի այդ քո մտածողության, հա, շրջանակներում չստացված կամ տապալված մարդ, որ որթե գրել է մի մտածողություն, որը բերել է պատերազմի, հա, դժկամության ու քարուքանդա արվել այդ 70 տարվա ձեռքբերումը։ Այ, եթե լիներ, օրինակ ասենք, թե մարդկանց մի խումբ, որ իրանց գլուխ գովային, այդ իրավիճակում մենք խաղաղություն պահպանեցինք, այդ ուրիշ բան, հա, այդ մարդուն կարելի ասենց ձեռքի վրա պահել, բարձրացնել, ոնց որ Թումանյանին ենք բարձրացնում, ինչի, որտեվ ինքը, երբ որ էլի իր ժամանակները, հա, 20-րդ դարի սկզբին էլի կռիվ պատերազմ էր, այդ մարդը չէր գնում հող խլելու, մարդ սպանելու, չգիտեմ, Ղարաբաղը մեր, դա ինքը գնում էր հայկական գյուղեր, ադրբեջանական, թուրքական գյուղեր, հա, ու խաղաղություն էր կարոզում բոլոր բնակիչներին, ասում էր՝ մի լսեք այդ խառնակիչներին, որ ասում են պատերազմ, հող, ռազմահայրենասիրություն, այ Թումանյանին մենք դրա համար ձեռների վրա ենք տանում, հա, ու իր նման նաև թուրք, ադրբեջանցի ինչ որ գրողներ կային ու տարբեր մտածող մարդիկ, ու դրա համար է տարուն թափելը, նշանակում է դու տապալվել ես, դու քո հոր, քո պապի, հա, այդ ժողովուրդների, հա, այդ ինչ-որ մի միությունը ստեղծած, չնայած ես խորհրդային միության ֆանատ չեմ, լիքը ընդեսխալ վատ բաներ կային, այդ չի հարցը, խորհրդային միությունը չեմ պաշտպանում, այլ այդ 70 տարվա խաղաղության մշակույթի մասին է խոսքը,
հա, ովքեր որ հրահրեցին այդ պատերազմը, հայկական կողմից էլ, ադրբեջանական, ռուսական, ամեն կողմից էլ, հա, սա մտածողության ընդհանրը մոդելն է, որ տարբեր մարտիկ էլի հետ ընկան այդ մտածողության հին մոդելի մեջ, հաղթող, պարտվող պարադիգմի, հա, մտածողության մեջ իրանք ընկան, որ ես հաղթողն եմ, դու պարտվողն ես։ Իրականում ես հաղթող պարտվողը ինքը ասենց շրջանա անընդհատ, ինքը ոչ թե ասենց իրար դեմ, այս այն ին յանի նշանը որ կա, հա, որ իրար հետ են անընդհատ պատտվում են։ Հաղթող պարտվող պարադիգմը էտ է։ Ով որ պարտվող, այն քիչ ասում, վայ դե լավ, ես պարտվեցի, վсё, օ դու մեծ հաղթող։ Պարտվողի սրտում ի՞նչ ա լինում։ Պարտվողի սրտում ծնվում է դառնություն, ծնվում է վրեժ լուծելու եւ հաղթող դառնալու ցանկություն, այսինքն այդ մտածողությունը, որ ես հաղթեցի, դու պարտվեցիր, չի քեզ ոչ մի բան չի տալիս, այդ դու մենակ քո էգոիզմն ա, քո էգոն ասում, օ ես ավելի վեհ եմ, որտեվ ես հաղթեցի, ավելի ուժեղ եմ, ավելի լավն եմ, իսկ մյուս կողմը, ում դու հաղթել ես, ինքը չի ընդունում, ինքը ուզում ա հոփ շրջի, հա, ոնց որ այսօր Ադրբեջանն ա ուսում շրջի այդ անիվը, որ անընդհատ պատտվում է, ուստի հաղթող պարտվող մտածողությունից է պետք հրաժարվել։ Ու նաև այդ մեդալները, որ այդ մարտիկ ստացել են, հա, սպանելու համար Ադրբեջանում էլ, Հայաստանում էլ, իրանց նման ագահ մարտիկ են իրանց տվել, եթե ասենց լիքը-լիքը մեդալները, այդ հələ որ չի նշանակում, որ ինքը իրոք հերոս է, իրոք մեծ մարդ է։ Այդ կարող է նշանակել, որ գեներալ Մանվելները, Սերժերը, Ռոբերտներն են իրանց տվել այդ բաները, հա, որովհետև այո, լիքը հողեր այդ մարդկանց աքսորեցին, հիմա իրանց բիզնեսներն են այդ հողերի վրա, հա, Ղարաբաղում լիքը, ասենց լավ գեներալներ, լավ ասենց առևտուր են անում, հա, աճացնում են այդ բերի հողերի վրա իրանց տարբեր-տարբեր կուլտուրաները ու արտահանում են Ռուսաստան։ Բայց իհարկե այդ գեներալը շարքային այդ մարդուն, ով սպանել է անդեղի նախկին բնակչին, կտա այտենց մի հատ բան, հա, մեդալիկ, որ ապրես, որ իմ համար սենց նոր բիզնես ստեղծեցի։ Ուստի այդ մեդալները, երբ որ տենում եմ ես ինքս, հա, իմ տեսանկյունից, դա դերևս չի շակում, օ ինքը իրոք հերոս է, պրոստը մեր մշակույթն է, մեր ուղեղը տենց լվանում, որ եթե մեդալներ կան, ուրեմն պետությանն է ծառայել, եւ այլն եւ այլն։ Հələ հայրենական պատերազմը ուրիշ բան, հա, երբ որ ֆաշիզմի դեմ էր կռիվը, դա ուրիշ բան, այդ տեսակ մեդալները, այդ մյուս սերունդը, որ ֆաշիզմի Գերմանիայի դեմ էր պայքարում կռվում, այդ ուրիշ բան է։ Բայց նույն Լեռնային Ղարաբաղի խնդիրը շատ ձերևերով էր կարելի լուծել։ Երկու նորից տեղ մենակ հայկական կողմի մասին չի խոսքը, որ հայերը վատն էին, ադրբեջանցիները լավը։ Նորից ես չեմ ուզում ասել, որ հայերը ոչ թե հաղթող են, այլ պարտվող, այլ ես ասում եմ, որ այդ ընդհանրապես այդ մտածողությունից է պետք հրաժարվել։ Ընդ որում էս հրաժարվելու պրոցեսը բավականին խաղաղ ու ինքնաբերաբար լինում է, հա, օրինակ այն փաստը, որ ես հիմա սենց եմ խոսում, հա, որ ես չեմ վերարտադրում այդ բանը, որ օ մենք հաղթող ենք, դա նշանակում է, որ մտածողության ինչ-որ մի նոր որակ ա դուրս գալիս, հա, մեր սերնդի մեջ։ Ես ինքս 30 տարեկան եմ, 89 թվի ծնված եմ, հա, ու տարբեր սերունդների մեջ այդ մտածողությունը եղել է, ու ինքը սենց վեր ա խոյանում։ Հա հիմա օրինակ այն, որ 90-ականների մագնիտաֆոնները, կասետները, դիսկետաները չկան, ոչ մեկ իրանց դեմ պայքար ու պատերազմ չի արել, չէ՞։ Իրանք չկան, որտեվ հնացել են, որտեվ ավելի լավ բաներ են դուս եկել, հա, cloud-ը այսօր կա, հա, ասենք թե սաղամեն ինչը պահպանում ես cloud-ի վրա, ենթադրենք ֆլեշկաներն են հնանում, ասենք թե, то есть նոր բան ա եկել, որ ավելի լավն ա եղել, ու դրա շնորհիվ այդ հինը սենց գնացել ա։ Հիմա նույնը մտածողության հետ ա, ես օրինակ շատ խաղաղությամբ եմ մոտենում, ու երբ որ ասում եմ, որ արուն ենք թափել ասողները, հերոսներ չեն, չեմ ասում, որ պետք է այդ մարդկանց դեմ պայքարել կամ դպրոցներով ինձ պարտադրել լրիվ ուրիշ ինչ-որ մոտեցում, հա, ես այդ բռնի այդ բանին դեմ գնալու մշակույթին, հա, պայքարել ընդդեմ ինչ-որ բանի այդ մտածողության կրող չեմ ինքս։ Ու ես նորից եմ ասում, որ մագնիտաֆոնների, վիդեոկասետաների դեմ ոչ մի խմբ չեն պայքարել, իրանք իրանցով հնացել գնացել են ինքնաբերաբար։ Ու դրա համար հիմա այս տեսանյութի իմաստը այն է, որ այդ մտքերը իմ գլխում, հա, ասենց լողում էին երկար ժամանակ, որ հենց մարդը դենում արուն ենք թափել, մեր պապերը, հա, յուգենը, բլա բլա բլա, հա,
Ու այս վերջերս նաև Լիլիթի այդ գործով, հա, որ նորից արուն ենք թափել ասողները հելանդուս, ընդամենը այս վիդեոյի միջոցով այդ մտքերն են ինքնաարտահայտվում, հա, իմ միջոցով, ու սա մի քանի սերնդի մտածողության արտահայտումը, ու ոչ մի պատերազմի կոչ չկա սրա մեջ, հա, պատերազմ ենք այդ հայուգեների դեմ, հա, մենք ճիշտ ենք, իրանք սխալ են, նորից եթե այդ մտածումը որթեգրենք, հա, ես ճիշտ եմ, դու սխալ ես, էլի, ուրեմն ես եմ հաղթող, ուրեմն դու ես պարտվող, ու նորից շարունակվում է այդ շրջանը, հա, այդ բուդդիստական տերմինով ասած այդ սամսարան, հա, պտույտը նույն հաղթող պարտվող։ Մի հասկով ես թույլ եմ տալիս, որ այս մտքերը արտահայտվեն, հա, լողան ոչ միայն այսպես մտավոր այդ ալիքների տեսքով, որը վերբալ չի, ես նաև իրանց խոսքի միջոցով հիմա այսպես ասած նյութականացնում եմ, կյանք եմ տալիս, արտահանում եմ, հա, որ իրանք լողան ու նաև այս մտածողության նոր մոդելը, որը որ չի ուզում հաղթող պարտվող, չի ուզում, հա, այդ, չգիտեմ, գեներալների, այդ հայուգեների, հա, ու հայուգեն, որ ասում եմ, ոչ այնքան մարդուն եմ ուզում թիրախավորեմ, ինչքան որ ուզում եմ թիրախավորեմ մտածողությունը։ Հիմա ես էլ կարամ հայուգենական մտածողության մեջ ընկնեմ, հա, ոնց որ ժամանակին այդ մտածողության մեջ էի, հա, ժամանակին ես Փարիսերուն էի կարդում, Armenia նշանակում էր Aryan man, հա, արիացի մարդիկ, հա, ես արիացի էի, ես ինձ համարում էի ավելի լավը, ես ինքս հոմոֆոբ եմ եղել, որ 18-19 տարեկան եմ, ու նորից իմ դեմ ինչ-որ մեկը չի պայքարել, հա, եթե պայքարեին հակառակը, միգուցե ես ավելի փակվեի, ես ինքս եմ ավելի լավ մտածողության մոդելներ բացահայտելով, հա, սենց նյութեր լսելով, ճանապարհորդելով, Erasmus Plus-ի շնորհիվ աշխարհը տեսնելով, իմ մտածողությունը ինքն իրանա փոփոխվել։ Ու դրա համար այս տեսանյութը ընդամենը մի փոքրիկ կաթիլ է այս նոր մտածողության օվկիանոսում, որը ասում է եկեք հաղթող պարտվող մտածողությունը մի կողմ դնենք, եկեք մենք եւ դուք մտածողությունը մի կողմ դնենք եւ ավելի գլոբալ եսի մասին մտածենք, ընդ որում եսը ոչ այնքան մարդակենտրոն, հա, բոլոր մարդկանց համար իշ բան բնության ռեսուրսները վերացնելով, այլ կենսակենտրոն, որտեղ մարդակենտրոնն է, ոչ եսակենտրոնն է բավարար, ոչ մենքակենտրոնը, հա, մենք հայերս, մենք քրիստոնյաներս, մենք գեյերս, մենք կանայք, կարևոր չի, ոչ էլ անգամ մարդակենտրոնն է, հա, մենք մարդիկս, որովհետև մարդն էլ շատ հանգիստ բնությունն է վերացնում, տարբեր կենթանիների է, կարմիր գիրք, այդ կարմիր գիրքը, կարմիր այդ արյան գույնը, այդ կարմիր գիրքը ոնց որ, չգիտեմ, Հիտլերի Մայն Կամֆը լինի իմ համար, ինչ ահավոր բան է, ինչ են ասում հայերեն, invention, հա, ինչ ահավոր բան է, որ մարդը ստեղծել է կարմիր գիրք, այդ արյան գիրք է իմ համար, որ գրանցում ես, որ սրանել մորթեցինք, սրանել սպանեցինք, էլ չկա նաև այս կենթանա տեսակ, այդ ահավոր բան այդ կարմիր գիրքը, հա, դրա համար մարդակենտրոն մտածողության մակարդակն էլ բավարար չի, պետք է կենսակենտրոն մոդելի անցնել։ Օրինակ, եթե քաղաքապետարանը ասենք, թե ծաղիկներ է տնգում Երևանում, պետք է ոչ թե հիբրիդ ինչ-որ կակաչի նման եսիմինչ, որից մեղուն չի կարում սնվի, հա, ու միջատները չեն սնվում, միջատներից ցիտիկները չեն սնվում, ու ցիտիկներից փիսիկները եւ այլն եւ այլն եւ այլն։ Այլ պետք է ինչ որ բնական բան լինի, որը նաև ոչ միայն մարդու աշկի համար հաճելի կլինի, այլև կսատարի կյանքի բոլոր մյուս ֆորմաներին։ Եսակենտրոնը հերիք չի, մենքակենտրոնը հերիք չի, մարդակենտրոնը հերիք չի, կենսակենտրոնը շատ ավելի լայն է, երբ որ ոնց որ էլի բուդդիստական տեքստերում են ասում կամ հինդուիստական ահոտքներում տեքստերում հանուն բոլոր ապրող էակների բարօրության։ Հա, ինչքանով որ դա հնարավոր է։ Երևի ես կանը շնորհակալություն, հուսով եմ իմ դրական վիբրացիաները, իմ դրական էներգիան դուք զգում եք ու ձեր մտածողությունը նույնպես ազդվում է այս գեղեցիկ գաղափարներից, նորից հաճելի օր։